Ազարյան։ Շնորհակալություն։ Պարոն Թունյան, օգնեք մի քիչ մասնագիտական ստացվի ձեր ելույթը։ Քանի որ կառավարությունից ֆինանսների նախարարը ելույթ չի ունենալու, զեկուցումով հանդես չի գալու, հետևաբար մի հարցս պետք է իրեն ուղղեի, հիմա ձեզ եմ ուղղում, խնդրում եմ պատասխանեք։ Հնան, ես ճիշտ ասած նայեցի զեկուցումից չկարողացա գտնել այդ թիվը։ Հնան ինչքան է եղել 25 թվականին եւ հնա հարկեր հարաբերակցությունը քանի տոկոս է կազմել։ Հաջորդ հարցս կապված են հանգամանքի հետ, որ պետական եկամուտների կոմիտեն միջև այս նոր օրենքի ընդունումը 10 միլիոնից ավել խախտումների դեպքում հարկային մուտքերի հետ կապված գործեր ուղարկում էր քննչական կոմիտե։ Եվ հանձնաժողովի նիստի քննարկման ժամանակ ես երբ որ հարց տվեցի, դուք եկներդ պատասխանելով հետևյալ հարցին, թե քննչական կոմիտե գնացած գործերից քանիսն են գնում դատարան արդարադատությունը վերականգնելու հաստատելու նպատակով, դուք հաստատեցիք, որ 2000-ից 40-ը։ Հիմա իսկ զեկուցի ժամանակ պետական եկամուտների կոմիտեի նախագահին պարոն Հակոբյանին երբ որ ես հարց տվեցի, ինքը ասաց, որ 600-ից 150-ը։ Եվ ես թույլ տվեցի միգուցե նաև ինչ-որտեղ ոչ կոռեկտ արտահայտություն, որ չեմ հավատում։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ ձեր խոսքը բավականին ծանրագշուռ է մեր հասարակության մեջ, խնդրում եմ ստեղել բարձրաբանում մտցրեք։ Շնորհակալություն, պարոն Աղազյան, հարցերի համար։ Ես ճշգրիտ թիվը հիմա չեմ հիշի, ուզում եի գտնել, չհասցրեցի ինչև պատասխանա, հնայի ծավալը, եթե չեմ սխալվում, մոտ 30 միլիարդ դոլար է եղել անցած տարվա տվյալներով, դոլարային արտահայտությամբ, բայց եթե սխալվում եմ, խոստանում եմ նայել ու առաջին իսկ առիթի դեպքում շտկել, հարկեր հնա հարաբերակցությունը մեզ մոտ 25%-ի շրջանակներում է եւ ավելի քան 25% եւ մեր թիրախը եղել է 26%, այդտեղ պետք է նկատի ունենալ նաեւ, որ երբ մենք խոսում ենք հարկեր հնա հարաբերակցության մասին, որ երբ համեմատում ենք շատ երկրների հետ ու մեզ մոտ այդ ցուցանիշը ցածր է թվում, մեզ մոտ շատ ոլորտներ ազատված են հարկերից, դա կոչվում է հարկային ծախսեր, օրինակ առողջապահության ոլորտ, կրթության ոլորտ, որոնք ավելացված արժեքի հարկ չեն վճարում։ Մենք ունենք բազմաթիվ արտոնություններ տարբեր ոլորտների համար, եւ եթե այդ արտոնությունները չլինեին ու հարկային համակարգը այդպիսի շեղումներ չունենար որոշ դեպքերում դրական, մեր մոտ հարկեր հնա հարաբերակցությունը շատ ավելի բարձր կլիներ։ Ինչ վերաբերում է քրեական գործերին, ես հարցում եի արել քննչական կոմիտե, թե քանի քրեական գործ կա, հարուցված, քանիսն են ընթացքում, քանիսն են գնացել դատարան, քանիսի դեպքում վճիռներ կա, վճիռների մասով տեղեկատվություն չկար, բայց դատարան գնացած գործերի քանակը ինձ պատասխանած պահի դրությամբ մոտավորապես, եթե չեմ սխալվում, 30-ից 40 գործեր, բայց դա անցած տարվա սեպտեմբերին էր, միգուցե այդ ընթացքում գործերը ավարտվել են եւ ուղարկվել են դատարան, կարելի է դա ճշտել եւս մեկ անգամ, բայց կարծում եմ, որ մեր այս վերջին կարգավորումները, որոնք որ առաջին ընթերցմամբ ընդունեցինք, իրենք մեծապես այդ խնդիրը լուծելու են եւ եթե չեմ սխալվում, մոտ 600 գործ ավտոմատ կարճվելու է այդ շեմերի վերանայման արդյունքում։ Արձագանք։ Շնորհակալություն։ Պարոն Թունյան, այն հանգամանքը, որ ասենք որոշ ոլորտներ ազատված են հարկերից, ավելացված արժեքի հարկ եւ այլն, դա նորություն չէ, ասենք տարիներ ի վեր է դա այդպես եւ հետեւաբար դրանով հիմնավորել, որ հարկեր հնա հարաբերակցությունը, ասենք չի մոտիկանում կամ մոտիկացել է, քիչ է մոտիկացել այն նիշին, որ ձգտում էիք, այդքան էլ չեմ կարծում, որ բանը կներեք ճիշտ է, բայց այդուհանդերձ բոլոր դեպքերում 24 թվականին ինչքան էր եւ 25 թվականին ինչքան է։ Այդ հարկեր հնարավորություն, եթե կարող եք խնդրում ասեք ճիշտ է։ Պարոն Աղազյան, ընդհանրապես արդարանալու բան չկար, որովհետեւ հարկեր հնա հարաբերակցությունը մեր նախատեսած չափով իր թիրախին հասնում է։ Այստեղ պետքա ոչ շատ կոպիտ կոշտ լինել, ոչ շատ մեղմ լինել։ Ու եթե մենք նախատեսել ենք 26% հարկեր հնա հարաբերակցություն, երբեմն այդ ցուցանիշը կարող է հետ ընկնել այն պատճառով կամ ոչ բավարար արագ աճել այն պատճառով, որ տնտեսության մեջ աճեն այն ճյուղերը, որոնք
չեն հարկվում, հարկման ենթական չէ։ Օրինակ, եթե մեզ մոտ բարձր տեխնոլոգիաների ոլորտը առաջանցիկ աճ ունի, պիտի նկատի ունենանք, որ մենք այդ ոլորտում օրինակ ունենք արտոնյալ հարկային ռեժիմներ եւ այդ ոլորտում աճը համարժեք չափով հարկերի աճի չի բերում, այնպես որ այդ առումով արդարանալու բան չկա, ամեն ինչ իր հունով գնում է ու նաեւ պետքա մի բան էլ նկատի ունենալ, պետք չի մի կողմից քննադատել հարկեր նորմալ չհավաքելու մեջ, չկատարելու մեջ, մյուս կողմից օրինակ պետական եկամուտների կոմիտեին մեղադրել, երբ իրենք կատարում են իրենց գործողությունները։ Իսկ վերջին 2 տարիների ընթացքում, եթե չեմ սխալվում, մեր մոտ հարկեր հարաբերակցությունը 1.5%-ային կետով բարելավել է։ Շնորհակալություն։ 1.1%-ային կետով, իսկ 2018-ի նկատմամբ 21.3-ից դարձել է 24.5։ Այնպես որ բարելավումը կարծում եմ ակնհայտ է եւ